Հրապարակված սոցհարցման դրա շուրջահամուկի մասին կզրուցենք մեդիափորձագետ Տիգրան Քոչարյանի հետ, նա մեր տաղավարում է, բարև ձեզ, պարոն Քոչարյան, մենք լսեցինք իշխանականների եւ ընդդիմադիրների արձագանքը հրապարակված սոցհարցումներին, ըստ ձեզ որքան արժանահավատ է այս սոցհարցումը։ Իմ կարծիքով բացարձակապես անարժանավատ է այս անգամ եւ ընդհանրապես ես որոշակի տենդենց եմ նկատել, երբ որ Նիկոլ Փաշինյանի ռեյտինգը գահավիժում է ներքև մի քանի շաբաթ անց կամ օրեր անց կախված հրատապությունից լույս են տեսնում որոշակի հարցումներ, որտեղ պարզվում է, որ Նիկոլ Փաշինյանը բավականին բարձր եւ աճող ռեյտինգ ունի, որը իրականության հետ չի բռնում, որպես օրինակ կարող եմ ասել, մեկ այդպիսի հարցում եղավ Արցախյան բռնագաղթից հետո, երբ որ Երևանը ալեկոծված էր եւ մեր հայրենակիցները այսպիսի վատ վիճակով գալիս են ժամանում են Հայաստան, դրանից հետո հարցում էր արվել եւ պարզեց, որ այդ օրերին Նիկոլ Փաշինյանի ռեյտինգը ավելանում էր եւ սա ուղղակի նպատակ էր ցույց տալիս, որ Հայաստանում պետք չի որևէ հեղափոխական տրամադրություններ տարածել, որովհետեւ ըստ հարցման Նիկոլ Փաշինյանը ունի բավականին բարձր եւ սոլիդ ռեյտինգ։ Դրա համար այսպիսի հարցումներին ես հիմա վերաբերում եմ զուտ մի հատ այս տեսանկյունից եմ ես նայում, տեսեք խնդիրը այն չէ, որ չհավատալ սոցիոլոգիային, խնդիրը այն է, որ սոցիոլոգիան պետք է արժանահավատ լինի, որովհետև կան բազմաթիվ նորմալ սոցիոլոգներ, պարկեշտ սոցիոլոգներ, քաղաքական զակազներից դուրս գտնվող սոցիոլոգներ, բայց ցավոք սրտի իրենց հերթը շատ հաճախ չի հասնում, որովհետև պատվիրատուներին ձեռք է տալիս ստանալ այն թվերը եւ ժողովրդին մատուցել այն թվերը, որոնք պետք է մատուցվի։ Եվ նաեւ մենք պետք է հաշվի առնենք, որ սոցհարցումները դրանք քաղաքական տեխնոլոգիաների բաղկացուցիչ մասն է եւ որոշակի, այսպես ասենք, ազդեցությամբ, փոփոխությամբ կարելի է ազդել ժողովրդի կարծիքի վրա։ Ներկա պահին մենք ունենք հիբրիդային իշխանությունների սիրած բառով ասեմ, հիբրիդային ազդեցություն ժողովրդի հասարակական կարծիքի վրա, որին հիբրիդային ազդեցությունը արվել է մի երկրի կողմից, որը անմիջապես շահագրգռված է, որպեսզի այսպիսի արդյունքներ մատուցվեն ժողովրդին։ Պարոն Քոչարյան, դուք խոսեցիք այլ սոցհարցումներից, Newsink TV AM-ի հետ զրույցում Gallup International Association-ի Հայաստանում լիիրավ անդամ MPG ՍՊ տնօրեն Արամ Նավասարդյանը ասել է, որ իրենք նույնպես հարցում ունեն, որը դեռ փակ է, չի հրապարակում։ Նավասարդյանը թվեր չի հրապարակել, միայն ասել է, որ պատկերը տարբերվում է իրենց ունեցած այս սոցհարցման պատկերը տարբերվում է իրենց ունեցած հարցման արդյունքներից, մասնավորապես Հայաստան Դաշինքի տվյալներն են ցածր այս մեկով ձեր մեկնաբանությունը։ Տեսեք, գիտեք ոնց է, կա բաներ, որ մենք տեսնում ենք մեր սեփական աչքով, մենք տեսնում ենք ինչ է կատարում նույն սոցիալական ցանցերում, եթե հանկարծակի պոակի ֆեյքերը սկսում են չաշխատել, ինչ խայտարակ իրավիճակ է տեղի ունենում հենց փաշինյանական լրատվամիջոցների մոտ, կոմենտներում եւ այլն, եւ մենք տեսնում ենք իրական վիճակը, բոլորս էլ դուրս են գալիս փողոց, շատերը նաեւ գյուղեր են գնում, գյուղերից էլ կարծիք են ունենք եւ այստեղ նայեք ինչ իրավիճակ է ստացվում, ստացվում է, որ մեր ժողովուրդը այն աստիճանի անհասկացող է, հա, բանով ասեմ, որ այսքան փորձանքներից հետո պատերազմից, հազարավոր զոհերից, քովիդից, իրեն թալանելուց, այս թոշակառուների վրա կներեք բարես համար թոշակառուն ծաղրելուց, հա, այս ասֆալտային վիճակներից եւ այլն, մեկ էլ որոշել է, որ չէ, Փաշինյանը պետք է ունենա մի այնպիսի ռեյտինգ, որը ավելի կրկնապատիկ ավելի շատ լինի, քան անդիմադիրներին միասին վերցած, չկա այդպիսի բան։ Այսինքն կարող ես կեղծես, կարող ես ներգործություն ունես, կարող ես ինչ-որ բաներ ցույց տաս, բայց գոնե մնաս առողջ բանականության սահմանների մեջ եւ այսպիսի հարցումները առաջերտին վիրավորում են հայ ժողովրդին, ոչ թե արդեն ինչ-որ ձևի ազդում են այլ քաղաքական ուժերին եւ գործիչներին։ Եվ ես կարող եմ ասել, որ օրինակ նույն փետրվարին ես այսօր կարդացի նաև քաղաքագետ Բենյամին Մաթեոսյանի գրառումը, որ փետրվարին 2021 թվականի կրկին Հայաստան Դաշինքին տալիս են 3%, այսինքն ինչ որ մի բան սխալ է, հա, հայտնի Խաթաբալադայի խոսքերով ասենք, բայց այդ սխալները պետք է որոնեն պատվիրատուների շրջանակում։ Պարոն Քոչարյան, դեպ հենց այսօր ենք զրուցել ժողովրդի հետ, առաջարկում եմ այս պահին լսել թե մարդիկ փողոցում ինչ են ասում, վերադառնանք զրուցենք։ Խորհրդարանական ընտրություններում ում կտակ ձեր ձայնը։ Դժվար հարց եք տալիս, կարծում եմ Ռոբերտ Քոչարյան կամ Սամվել Կարապետյան։ Քաղաքական հայացքներս դիտարկում եմ, որ ավելի մոտ է իրենց ներկայացած ծրագրերին։ Ամեն դեպքում ԿՊ-ին չեմ տալու, ոչ մի դեպքում, որտեղ ուղղակի անհնարին է արդեն այս
ԿՊ-ի այս թրքասերների այս չար իշխանությանը հանդուրժել։ Սրանց իրենց գլխավոր չարիքի հետ բացառվում է որ տանք։ Բոլորին բացի Փաշինյանից։ Բացի Փաշինյանից բոլորին։ 7 տարի է ժողովրդի կյանքը կերան։ Ես ասեմ ունտա, միանշանակ Փաշինյանն է։ Ոչ իշխանությանը։ Ես գլուխները կարծում եմ պատին են տալիս, քանի որ իրենք իշխանություն չեն լինի այս տարի։ Եվ իշխանություն չեմ էլ համարում իրենց։ Ուղղակի համարում եմ, որ աթոռը, ինչպես շատերն են նշում, զավթած է այս իշխանության կողմից։ Հուսով եմ կազատվենք իրենցից այս տարի։ Դելը չէ որոշել։ Հա։ Փաշինյանի բայց չէ։ Գործող իշխանություններին ոչ, իսկ մյուսների հանդեպ հələ դեռ չեն որոշել։ Դա արդեն իմ գաղտնիքն է։ Ես չեմ ասի ոչ մեկին։ Բայց ոչ Փաշինյանին։ Իշխողի։ Այդ իմ գաղտնիքն է, ձեր գործը չի։ Ճիշտ ասած չեմ մտածել։ Լավ չեմ մտածել, մի քիչ կողմնորոշվեմ։ Անկախով, անկախության կողմնակիցը։ Իշխանությունն իր ձեռն է, ընտրությունները, բաները սաղ իր ձեռն է, կենտրոնական ընտրական հանձնաժողովը։ Այնպես որ այդտեղ խնդրեմ չկա իր համար։ Էլի պաշկեքով կտանեն այդ ազգային ժողովը, կլցնեն, այ Քաշնազարը ոնց է։ Ասма գյադեք էս կոմանցեք, գյադեք են կոմանցեք։ Գյադեք էլ անում են ոնց որ Քաշնազարն է։ Հիմա սրանք են, Քաշնազարի բախտով եկել են իշխանության։ Սոցիոլոգիա հետ կապված, հա, կա սոցիոլոգիա տեսական, հա, եւ կա սոցիոլոգիա պրակտիկ գետնի վրա։ Գետնի վրա մենք ունենք վերջին 3 խոշոր ընտրությունները Երևան, Գյումրի եւ Վաղարշապատ, որտեղ Փաշինյանի ուժը որևէ ուժից 2 անգամ ավել ձայն չունի։ Ավելին եւ Երևանում եւ Գյումրիում եւ մեծ շանս կար նաեւ Վաղարշապատում, որ Փաշինյանը պարտվել է։ Առնվազն Վաղարշապատ քաղաքում Փաշինյանին պարտվել էին, հա, եւ հաստատ էլ եմ ասում 2 անգամ ավել ձայն չուներ, հաշվի առնելով նույնիսկ որ համայնքին կցված էին նաեւ 18 գյուղ, գյուղական վայրեր, որտեղ Փաշինյանը սովորաբար ավելի ուժեղ է։ Այսինքն մենք ինչ ենք տեսնում, մենք տեսնում ենք գետնի վրա արդյունքներ եւ մենք տեսնում ենք ինչ որ հարցում, որտեղ Փաշինյանի ռեյտինգը, չգիտեմ, տիեզերական մասշտաբների է հասնում։ Սրա նպատակներից որն է հիմնականը հիասթափեցնել ժողովրդին ընտրությունների հետ կապված եւ նաեւ այլ նարատիվ է ներդրվում դաշտ, որ ընտրությունները արդեն կեղծված են, ընտրությունների գնալ պետք չի։ Բոլորը շատ լավ հասկանում են այդ թվում Փաշինյանը Գյումրի օրինակով, որ եթե ինչքան շատ ավելի մարդ կա քվեարկության, այդքան ավելի ցածր տոկոս կհավաքի Նիկոլ Փաշինյանը եւ Նիկոլ Փաշինյանի եւ իրեն սատարող ուժերի հիմնական նպատակը նա է, որ մարդիկ հիասթափեն, մարդիկ ընտրությունների չգան, մարդիկ որոշեն, որ մեկը ամեն ինչ կեղծված է, Նիկոլը արդեն չգիտեմ 3 անգամ ավել ձեն ունի, քան իրեն, չգիտեմ, այս հարցման բանով հետևող Սամվել Կարապետյանը եւ ուղղակի չգան ընտրությունների։ Սա է իրենց նպատակը եւ բոլոր այսպիսի բաները արդեն պարզ է ով է պատվիրատուն ու մականջները երևում դրա հետևը եւ ինչ process-ներ կարող են գեներացվել այս պատվերներից հետո։ Եվ պարոն Քոչարյան, վերադառնալով հրապարակված սոցհարցմանը, որով քաղաքացիական պայմանագիրը 24% ձայն ունի, այդպիսի պատկերի դեպքում ինչու են հենց իրենք ԿՊԱ-ականները այս ամբողջ շաբաթ նույնիսկ վստահեցնում, թե սահմանադրական մեծամասնությամբ իշխանություն են ձևավորելու հունիսի 7-ին։ Նայեք, այս 24%-ը ինքը բավականին վտանգավոր թիվ է, որովհետեւ եթե մենք հանենք մարդկանց, ովքեր ըստ հարցման չեն մասնակցում կամ չեն պատրաստվում գալ ընտրությունների, այդ թիվը բավականին ավելի մեծ տոկոս է, արդեն գալիս է կանգնել 45-ի 50%-ի մոտ, այսինքն այստեղ էլ խնդիր կա եւ այդ թիվը դուք դեռևս կլսեք, հա, ներկայացին 24-ն են գցել ու ցույց են տալիս, որ հաջորդողները ունեն 9%, չգիտեմ, 3%, 2%։ Դա դեռ առաջին նպատակն է։ Հետագա նպատակը, խոսքս հիշեք, այսօր կամ վաղը արդեն էքստրապոլյացիա կանեն այն բանի վրա, որ մարդիկ չեն գալիս, ինչքան տոկոս ռեալ ունի Փաշինյանը ընտրությունների եկողների շրջանակում եւ այդտեղ երկրորդ թիվն է ստանալու։ Դրա համար հենց այս թիվն է արդեն ի սկզբանե սխալ, հա, եւ այս թիվն է ի սկզբանե ուռճացված, որովհետեւ
այս թվով հանդերձ, ելի եմ ասում, արդեն հնարավոր է ստանալ 40-50%, եւ այստեղ այլ հարց է առաջանում, այստեղ ոչ թե նշված է սահմանադրական մեծամասնությունն իրեն կհավաքեն եւ վստահեն, այս դեպքում հետաքրքիր ինչ են ժղաձգվում իրանք, ինչ են անընդհատ հարցակում ընդդիմության վրա, եթե իրանք 3% ավելի շատ ձայն ունեն Սամվել Կարապետյանին, ինչի չեն թողում, որ ինքը ընդհանրենք մասնակցի ընտրապայքարին, ինչ են կփակ վիճակում, հայերեն պակասպահում, ինչ են մնացած տեխնացիների հետևից ընկած, ինչ են դերևս գտնում քաղբանտարկյալներ, ինչի որոշակի լրագրողներ կամ բլոգերներ դերևս անազատության մեջ են։ Այսինքն եթե դուք տենց հաղթացեք, հա, տենց մեծահոգի եղեք, չգիտեմ, Բագրատ Սրբազանին բաց թողեք։ Միևնույնն է դուք հաղթացեք, միևնույնն դուք սահմանադրական մեծամասնություն են։ Այսինքն հարցը նրանում է, որ իրենք շատ լավ գիտեն իրենց իրական տոկոսը եւ դրա համար իրենք անհանգստանում են, բայց դաշտ են նետում այսպիսի հարցումների արդյունքներ, որպեսզի կարողանան եւս ինչ որ մի քանի տոկոս ժողովրդին համոզեն նրա մեջ, որ խաղը ծախված է, սուդյան առած է եւ անիմաստ է գնալ ընտրությունների ինչ որ բան փոխելու։ Դրա համար էլի եմ ասում, այս նարատիվը մենք ընդհանրապես պետք է հանենք եւ ես խորհուրդ եմ տալիս մեր ժողովրդին ընդամենը երկու գործողություն անել, հունիսի 7-ին գալ ընտրության եւ ընտրել այն ընդդիմադիր ուժին, որը անցողիկ է։ Շնորհակալություն, պարոն Քոչարյան, հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ այսօր հրապարակված սոցհարցման եւ դրա շուրջ աղմուկի մասին զրուցում ենք մեդիա փորձագետ Տիգրան Քոչարյանի հետ։